Ինչ դասեր եք դուք քաղել 1988 թվականի սպիտակի երկրաշարժից։ Լսի մի եղեկը։ Մենք որևէ բան տեղյակ չենք, թե ոնց կարելի է պահել, ուր կարելի է փախնել, ուր չի կարելի փախնել այս պարագայում։ Երբ հետո սկսում ես վերլուծել, հասկանում ես, որ շատ բաներ կային, պարզ բաներ, որոնք պետք էր փոքր տարիքից իմանալ ու մեծ անախորժություններից, մեծ թվով զոհերից կարելի էր խուսափել։ Ինչ կանեք, եթե տեսնեք, որ հիմա երկրաշարժ է լինելու, ինչպես կփախնեիք։ Օրինակ, մել նախ մտնել։ Ինձ սեղանի տակ կամ կանգնել սենյակի անկյուններում։ Վերնեիք։ Դու գիտես երկրաշարժն ինչ է։ Չէ։ Պետք է գիտենան այն հիմնական տեղերը, վայրերը, որտեղ պետք է գտնվել այդ պահին անվտանգ լինելու համար։ Ցանկալի է, եթե բարձրահարկ շենքում ես գտնվում, աստիճանների վրա դուրս չգալ, սպասել այդ մի քանի րոպեն, որպեսզի տատանումը անցնի, այնուհետև ավելի հեշտությամբ դուրս գալ շենքից։